Ըստ խնդրի ունենք վեցանիշ թիվ, որի թվանշանները երրորդից սկսած հավասար են նախորդ երկու թվանշանների գումարին։ Պետք է գտնենք ամենամեծ այդպիսի վեցանիշ թիվը։ Որպեսզի մեր թիվը լինի հնարավորինս մեծ, առաջին քայլով վերցնենք առաջին տեղում, փորձենք տեղադրել 9 թվանշանը։ Այս դեպքում երկրորդ տեղում ստիպված պետք է տեղադրենք 0, քանի որ դրանից մեծ թվանշան վերցնելով 9-ի և այդ թվանշանի գումարը այլևս միանիշ չենք ստանա։ Եվ այսպես, ըստ պայմանի, երրորդ տեղում պետք է լինի 9-ի և 0-ի գումարը՝ 9, չորրորդ տեղում 0-ի և 9-ի գումարը՝ կրկին 9, իսկ այ արդեն հինգերորդ տեղում 9-ի և 9-ի գումարը գրել չենք կարող։ Երկրորդ քայլով եկեք փորձենք առաջին տեղում տեղադրել 5 և նկատենք, որ կրկին բախվում ենք նույն խնդրին, քանի որ մեր թվի հինգերորդ տեղում չենք կարող գրել 5-ի և 5-ի գումարը։ Քանի որ այս նույն խնդիրը կունենանք նաև այն դեպքում, եթե առաջին տեղում վերցնենք 5-ի և 9-ի միջև գտնվող ցանկացած թվանշան, փորձենք առաջին տեղում տեղադրել մեծությամբ հաջորդ՝ 4 թվանշանը։ Այս դեպքում արդեն հանգիստ կարող ենք լրացնել հինգերորդ թվանշանը՝ 4-ի և 4-ի գումարը՝ 8, սակայն վեցերորդը կրկին լրացնել չենք կարող։ Մյուսը դիտարկենք առաջին տեղում 3 լինելու դեպքը՝ հինգերորդ թվանշանը 6 և վեցերորդ թվանշանը 9։ Կարծես թե ստացվեց։ Վստահ կարող ենք ասել, որ առաջին տեղում կարող է լինել 3 և դրանից մեծ թվանշան լինել չի կարող։ Սակայն ի՞նչ, եթե երկրորդ տեղում կարող է լինել 0-ից մեծ թվանշան, օրինակ՝ 1։ Փորձենք լրացնել այս դեպքը և կնկատենք, որ վեցերորդ թվանշանը այլևս գրել չենք կարողանում։ Եվ ուրեմն արդեն ստացել ենք մեր հնարավոր ամենամեծ վեցանիշ թիվը։